Քննարկում ենք հարց համար 23-ը անհայտույց օգտագործման իրավունքով տարածք տրամադրելու մասին։ Զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 23-րդ հարցով առաջարկում է ներկայումս Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությանը հանձնված Կոմիտաս Բողոտայի 49-3 հասցեում տեղակայված շենքի 3-րդ հարկը 410 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 5 տարի ժամկետով անհատույց օգտագործման իրավունքով հանձնել Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամին։ Այս տարածքը հանձնվում է Հայաստանի Հանրապետության կառավարության և Միացյալ Ազգերի կազմակերպության կողմից 2014-ին ստորագրված արտահանման ուղղվածություն ունեցող ոլորտների մրցունակության բարձրացում ծրագրով նախատեսված աջակցության կիրառական միջավայրը ստեղծելու համար։ Այս ծրագիրը նախատեսում է, որ թեթև արդյունաբերության բնագավառում գործող փոքր սուբյեկտների համար, նրանց համար, ովքեր ինքնուրույնաբար չեն կարող մեծ ներդրումներ կատարել հիմնական միջոցներում և ձեռք բերել թանկարժեք սարքավորումներ, որոնք պետք է այնուհետև օգտագործվեն արտադրական գործընթացներն ավելի արագ և արտադրողական եղանակով կազմակերպելու համար, այնպիսի ծառայությունների կենտրոն ստեղծելու համար, որտեղ այդ սարքավորումները կարող են օգտագործվել հասանելի ծառայություններ ապահովելու համար այդ փոքր սուբյեկտներին։ Մասնավորապես մենք ունենք տեղեկություններ, որ այսպիսի ժամանակակից սարքավորումներ, որոնք միավորված ազգերի կազմակերպության ծրագրի շրջանակներում հիմա նախատեսում է հատկացնել, ունեն հայաստանյան համեմատաբար 2 խոշոր կոշիկ արտադրողանկերություններ, որը էապես բարձրացնում է նրանց արտադրողականությունների մրցունակությունը, և այսպիսի սարքավորումները հավաքելով մեկ տեղում և մարչելի հասանելի վճարների դիմաց փոքր սուբյեկտների համար այսպիսի ծառայության հնարավորություն ապահովելով, մենք կարողանալու ենք այդտեղ կոնսոլիդացնել են փոքր սուբյեկտներին, որոնք նույն արտադրողական գործընթացների արդյունքում, այսինքն եթե որևէ կոշիկի մոդելավորում են, նա կարողանում է այդ սարքը, որ հատուկ սկաները և իրեն ամրացված նաև ծրագրային միջոցներով ապահովված հարակից սարքավորումներ, նա ոչ միայն մոդելն է մասնավորապես արագ մշակում, այլև ապահովում է նաև այդ հանձնարարությամբ անհրաժեշտ քանակով և չափերով ձևված, արդեն ձևվածքի տրամադրում է փոքր ձեռնարկատիրոջը, որն այնուհետև մնացած գործընթացները կարողանում է շատ ավելի արագ կազմակերպել։ Մենք նախատեսում ենք, որ այս ծրագիրը պետք է ունենա շարունակություն, միավորված ազգերի կազմակերպությունը նաև ունի պայմանավորվածություն, և մենք ներկայում քննարկումների ընթացքում ենք գտնվում 3-րդ փուլ ապահովելու համար այս նույն ծրագրի, որ շարունակվելու է, և մտադիր ենք այս նույն առանցքի ներքո շարունակել հարակից այնպիսի անհրաժեշտ ծառայությունների հասանելիությունը, որոնք որ այլ ավելի կնպաստեն փոքր սուբյեկտների արտադրողականության բարձրացմանը։ Համապատասխանաբար դա նաև կառավարության պարտավորությունն է միավորված ազգերի կազմակերպության 2014-ին ստորագրված պայմանագրով, որ պետք է ապահովի համապատասխան տարածքման հասանելի ծառայություններ կազմակերպելու համար, առաջարկում ենք այս տարածքը հատկացնել 5 տարի ժամկետով։ Ֆինանսների նախարարությունը բնականաբար նախորդ քննարկման ժամանակ Կոմիտեի նիստում ճիշտ հարցադրում է արել, ասել է, որ մենք պետք է նման ծրագրերի դեպքում խոսենք ոչ միայն մեր մուտքային աջակցության, այսպես ասած, գործողությունների մասին, այլ քննարկենք նաև այն արդյունքները, որոնք մենք ակնկալում ենք այսպիսի պետական հատկացումներից, այդ թվում գույքային։ Մենք խոստացել ենք, որ մեկ տարին ավարտվելու պահին կզեկուցենք բոլոր այն ծառայությունների և ծավալի և տեսակների վերաբերյալ, որոնք որ մեզ հիմքով կապահովեն փոքր բիզնեսի համար։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր, համեցեք։ Շնորհակալություն, իսկապես քննարկվել է մի քանի փուլով նախագիծը և ի սկզբանե դրված շրջանառության մեջ դրված տարբերակը իր մեջ ավելի մեծ բաղադրիչներ կապված կրթության հետ, հիմա էլ համված չի կրթական բաղադրիչը ծրագրից, որտեղ ենթադրվում է, որ այդ բնագավառում զբաղվածների համար մասնագիտանալու հնարավորություն անձեռվելու, օգտագործելով այն կարողությունները, որոնք նախատեսվում են, որ կներդրվի այս ծրագրի շրջանակում։ Մեր մտահոգությունը սկզբնական տարբերակի հետ կապված այն էր, որ այդ կրթական ծրագրի դուրս են մնում կրթական հաստատությունները, որոնք ենթադրվում են, որ օգտագործում են բյուջետային որոշակի միջոցներ նախնական մասնագիտական կրթության բնագավառում, այդ արհեստագործական, այսպես ասած, և հետևաբար այդտեղ կառաջանա կրկնություն կամ պիտի փորձել համախմբել այս երկու կարողությունները ինչ-որ մի կերպ և օգտագործել լավագույնս։ Այդ մի մասն է, երկրորդ մասին պարոն Խաչատրյանն անդրադարձավ, մենք այստեղ ելնում ենք այն դրամաբանությունից, որ
այս այն ծառայությունների խումբն է, որի կարիքը կա, բայց մասնավորի տեսակետից նպատակահարմար չի կամ տնտեսապես արդյունավետ չի գնահատված, հետևաբար շուկայում չկա։ Հակառակ դեպքում, եթե մենք ստեղծում ենք ծառայությունների մի խումբ, որը ունի շուկայական այլ ընտրանք, դրանով մենք մրցակցության տեսակետից ռիսկ կարող ենք առաջացնել։ Մեր մտահոգությունը սրա հետ է կապված եղել։ Մենք ենթադրում ենք, որ արդեն ստացել ենք հավաստիացում, որ այսպիսի ծառայություն առևտրային չի առաջարկվում շուկայում, հետևաբար չի կարող մրցակցության տեսակետից ռիսկ առաջացնել, բայց դա կարող է լինել ժամանակի հարց, այսինքն պետք է մենք ոչ թե իրան վերաբերվենք որպես մշտապես կառավարության կամ պետության գործունեության ուղղություն, այլ զուգահեռ դիտարկել շուկան, և եթե շուկայում առաջանում է այդ այլ ընտրանքը, ապա չխաթարել առևտրային համանման ծառայությունների կազմակերպման գործընթացը։ Եվ այդ տեսակետից, այո, մենք կարծում ենք, որ ճիշտ է ունենալ ժամանակացույց, եթե մի տարի, ապա մի տարի, մի տարվա ընթացքում անդրադառնալ հարցին և ըստ դրա որոշում ներկայացնել, որտեղ այդ ծառայությունների մատուցումը, կազմակերպումը պետական մարմնի միջոցով կամ այդ պետական հաստատության միջոցով ենթադրում է ծախսեր, որը պետք է արդյունք ունենա։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շատ կարևոր դիտարկում է պարոն Ջանջուղազյանի դիտարկումը, պարոն վարչապետ, այն տեսանկյունից, որ եթե շուկայում առկա լիներ այնպիսի մասնավոր ներդրող, որը գիտենալով փոքր բիզնեսի շրջանում այդպիսի պահանջի մասին ծառայությունների, ինքը ներդրում կատարել, գներ այդ ժամանակակից տեխնոլոգիական սարքավորումները, ստեղծել կենտրոն և առաջարկել այդ ծառայությունները, ապա մեր ներկայությունը նույն շուկայում իմաստ չէր ունենա։ Բայց քանի որ այդպիսի սարքավորումներ կարող են գնել միայն խոշոր արտադրողները, իրենք էլ գնում են միայն իրենց արտադրական կարիքների համար, շուկան այդ մասով բաց է, համապատասխանաբար այդպիսի տեխնոլոգիական գործընթացները փոքր բիզնեսի համար հասանելի և հնարավոր չեն, որովհետև մեկ փոքր բիզնեսը մեծ չափի կապիտալ ներդրում իր արտադրական չափերին համապատասխան չի կարող իրեն թույլ տալ։ Համապատասխանաբար մենք համաձայնվել ենք նաև պարոն Ջանջուղազյանի հետ դիտարկմանը, որ այն պահին, երբ շուկայի մի հայտ կգա արդեն ձևավորված պահանջարկի ներքո առաջարկ, մասնավոր առաջարկ, մենք պետք է դուրս գանք այդ տեղից, իսկ դրա եղանակները տարբեր են։ Նույն այն սարքարները, որ հիմա մենք առաջարկում ենք այդ կենտրոնում ունենալ, կարող ենք առաջարկել որևէ ուսումնական հաստատության, միայն ուսումնական նպատակներով դա օգտագործելու համար կամ մասնավորեցնել, եթե հետաքրքրված մասնավոր կմնի հետը։ Այսինքն մենք չենք մրցելու մասնավոր հատվածի հետ, դա է շեշտում պարոն Ջանջուղազյանը, և ես դա հաստատում եմ, որ դա այդպես է։ Շատ լավ, կարծես թե պարոն Ջանջուղազյանի համար էլ այդ հաստարկները համոզիչ էին։ Այլ հարցեր, հարգել գործընկերներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։